Լրացավ հայ ազգի կոտորածի 108 ամյա տարելիցը։ Արդեն 8 տարի է, որ 1915 թվականին զոհված 1.5 միլիոն անմեղ նահատակները դասվեցին սրբերի շարքին, եւ նրանց հիշատակը հավերժացնող հուշաքարերը յուրաքանչյուր հայի համար դարձան սրբատեղի։ Հայ ժողովրդի մեծագույն ողբերգության մասին խոսում է ողջ աշխարհը, հիշվում բոլոր այն վայրերում, որտեղ ապրում է թեկուզ մեկ հայ։ Միշտ քո կողքին վերածնված Հայաստան։ Այս խորագրով 3 միջոցառում անցկացվեց Նինոց Մինդայի մշակույթի տանը։ Միջոցառումը բացվեց Նինոց Մինդայի հոգևոր հովիվ Տեր Արմաշ քահանայի օրհնության խոսքով։ Հայրներ, որեր կինսես, Սուրբ Եղեցյան, եկեցի արկայություն քո Եղեցին կան, քո որպես հեկինը Սևերտին, ըստ հաց մեղանապազուր տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիսներ, որպես և մենք թողունք մերոց պարտաբանած, և մի տարիս մեզի փոխություն, այլ բրկյաց մեզի չարը, զիքը արկայություն և զորություն և պարտքավիճանս ամեն։ Միջոցառմանը ներկա գտնվեցին Նինոց Մինդայի մունիցիպալիտետի վերադասը Սակրոբուլոյի նախագահ Վահան Արոյանի և քաղաքապետ Անի Մոսեյանի գլխավորությամբ, ինչպես նաև մտավորականներ, հանրային ծառայողներ և աշակերտներ։ Եթե ցավոք սրտի ձեր մտադրությունը մեզ աշխարհի երեսից վերացնելն է, ապա իմացածի եք, որ ինչ էլ լինի մենք այսօր կանք, վեր ենք հարել մեր երեսմաններից, որ այրի գլխատված, արնաշաղար, բայց ազատ։ Կուզենայի աշխարհից երեսին տեսնել այն ուժը, որ խաղար են կարևոր այս ցեղը, կոտակու հպարտ մարդկանց այս ցեղը, որի պատմությունը պատմված, բոլոր կռիվները մղված ու տանուր են տրված, որի շինությունները խորթակված, գրքերը չընթերցված ու երգերը դրված են, փորձեք կործանել այս ցեղը։ Ասացեք դարձյալ 1915 է, ու աշխարհի աչքը պատերազմի ծխով բռնված, կործանեցեք Հայաստանը, տեսեք կկարողանաք։ Եվ այսօրվա միջոցառում այդ հիշատակության օրը մեր նահատակների շատ բովանդակալից միջոցառում էր, ինչի հետ կապված, որ այո, եղել է, բայց վերածնունդ քարոզող միշտ միջոցառումները նմանատիպ հետաքրքիր է, ող մեզ կոտորեցին, մեզ ջարդեցին, մենք խեղճ ենք, այս ոճը վերացել էր, և դա ես էլ եմ համարում, որ պետք է ուժեղ լինել, թույլ չտար, որ քեզ կոտորեն, ապրելով ու ստեղծելով ու շատ երեխաներ ունենալով մեր ազգը զորացնենք։ Սա շատ կարևոր միտք էր դրված այս միջոցառումներին, և դա ինձ մի տեսակ հույս կար և ոգևորող ինչ-որ բան կար այս միջոցառման մեջ, և ամենածանր վիճակից ես վստահ եմ, որ կարելի է ոտքի կանգնել, եթե դա ցանկություն կա, ազգովի ցանկություն կա, այսօր էլ այդ եղերնի առջև ենք կանգնած։ Հայաստան աշխարհ շատ դժվարության մեջ է, և հենց այդ դժվարության առջև ենք կանգնած, մինչև խելքներս գլուխներս չավաքենք, նորից փորձենք, միևնույն է, ինչքան էլ ուզում է ցանը լինի վիճակը, հույսը կա վերականգնելու, ստեղծելու, առարելու ու ավելի զորանալու, ինքդ քեզ պաշտպանելու։ Ցավն է համախմբում մարդուն։ Հայոց ցեղասպանության անմեղ զոհերի ցավն ու արտասունքը համախմբեց ողջ հայությանը։ Յուրաքանչյուր հայ կանգնեց ոտքի, վստահաբար արտաբերելով. մենք եղել ենք, կանք, պիտի լինենք ու դեռ շատանանք։Այսօր արդեն 108-րդ անգամ ենք նշում մեծ եղեռնի տարելիցը, այն որ պառակտեց, քանդեց հայ ժողովուրդը,
Պատկասում եք ինչպիսի հզոր երկի, ինչպիսի հզոր աս կարող է լինել, եթե 1.5 միլիոն հայերը մնային եւ ավելի շատ լինեին։ Այսօր չկա մի բնակավար, չկա մի մասնակցություն, որտեղ հայ ժողովրդի զավակները չլինեն առաջատար։ Իսկ եթե ավելի շատ լինեինք, կարող էր ասել մենք գնենք այսպես գիտության եւ արվեստի մեջ իշխող ազգություն, չնայած էլի կան։ Ապրիլը դարձավ ճակատագրական հայ ժողովրդի համար եւ մենք միշտ նշում ենք այդ օրը, որովհետեւ դա յուրաքանչյուրիս էր։ Չկա մի ընտանիք, հայկական ընտանիք, որը իր նախներում չունենա մի մարդ, որը լինի զոհ, լինի կորած, որին երկար տարիներով փնտրով չեն էլ կարող գտնել։ Եվ հիշելով այդ օրը, մենք ամեն տարի պետք է նշենք ապրիլի 24-ը։ Դերքը 100 տարի մենք չենք կարող մենակ ողբալ, լաց լինել, տանջվել, այսպես ասած։ Գիտենք, որ մենք կանք, մենք գոյություն ենք եւ մենք ծակելու ենք եւ մենք որտեղ որ լինենք, լինենք թե գուզ եւ մայր Հայաստանում, թե յուրաքանչյուրությունում, որը ընդունեց մեր փախած փախստական, մեր փախստականներ ընդունեց, տվեց ապաստան եւ այսօր տարբեր երկրներում ապրող յուրաքանչյուր հայը նշում է այսօրը, որտեղ դա նրա սրտի կանչն է, դա նրա նախների կանչն է, դա նրա հողի կանչն է եւ մենք եթե մոռանանք դա, ուրեմն մենք էլ չենք կարող մնալ որպես հայ։ Հայազգը տեսնելով բազմաթիվ ողբերգություններ կարողացավ վերածնվել ու շարունակել ապրել, կառուցել նոր ու հզոր հայրենիք։ Եվ քանի որ հայոց ցեղասպանության 1.5 միլիոն հայերը սրբադասվել են, ապա այսօր մենք ոչ թե սուքում ենք, այլ սկիզբ ենք դնում մեր վերածննդի եւ ուժ ենք հավաքելու պայծառ ու հզոր ապագա կառուցելու համար։ Շատերը ասել են, շատ մեծ մարդիկ, հա, որ հայերի փրկությունը իրենց միասնության մեջ է, հենց այդ միասնությունն է, որ մարդուն մղում է, որպեսի չնայի անցյալ և չկարճի այն բացասական երևույթներին, որոնք կատարվել են ցավոք սրտի մեզ հետ, մեր ազգի հետ և որը մինչև հիմա մենք սկում ենք, ողբում ենք, բայց պետք է այդ ողբն էլ այսօր իր իմաստը ստանա, որ մենք, ինչպես նշվեց եւ ես մեկ անգամ եւս կկրկնեմ, որ ինչ է լինի, այսօր մենք կանք, այսօր մենք ազատ ենք, հենց այդ լինելը եւ ազատությունը պետք է մեզ մղի դեպի առաջ, որպեսի մեր կյանքում գոնե ենթագիտակցորեն, եթե հավատանք դրական փոփոխություններին, ես կարծում եմ, որ կլինի այն, ինչին որ հավատում ես։ Հենց այսօրվա միջոցառման գլխավոր խորագիրը, որ այսօր մենք կանք, վեր ենք առել մեր գերեզմաններից, որ այրի գլխատված, բայց ամենակարևորը ազատ։ Ինքը միջոցառումը կարճատև էր և կարծում եմ, որ հանդիսատեսը իսկապես այն գնահատեց և հասկացավ, ինչ իմաստ ունի նույն այդ սկզբնամասը, մենախոսությունները, որոնք հատուկ էին պլանավորված և այդ երեք անձը, որ կանգնած բեմարտակին մենախոսություն էին, հենց խորհրդանշում էր ցեղասպանության այդ հուշակոթողը։ Հայաստան ջան, իմ օքի ջան,
ելնելով մինչև այսօր տեղի ունեցող կոտորածներին, պատերազմներին եւ թշնամու վայրագություններին հայերը շարունակում են ստեղծել, արարել, զորանալ ու շատանալ։ Իսկ այսօրը գլուխ հնարելով մեր զոհված նախնիների առաջ, կասենք, հիշում ենք եւ պահանջում։ Եթե աշխարհն այսօր գիտի, որ հայերի նկատմամբ իրականացվել է մասսայական պետական մակարդակով կազմակերպած ցեղասպանություն, ապա հաջորդ քայլը արդեն հայրենազուրկ հայերի խնդիրների լուծումն է։ Չէ՞ որ մենք ոչնչացվեցինք մեր հողի վրա, մեր հայրենիքում, ու բացի մեր նահատակների սուրբ կյանքից կորցրել ենք հայրենիքը, տուն և ունեցված։ Ահա թե ինչ ուղղությամբ պետք է աշխատի և պայքարի աշխարհասփյուռ հայ ժողովուրդը։ Ես լուսատեսակ ճակատ չկա, աշխարհ անցիր Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճանթան ես իմ մասիս սարն եմ սիրում։ Շնորհակալություն։